Մարդու իրավունքների Եվրոպական դատարանում մեր ներկայացուցիչը Հաագայի միջազգային դատարանին խնդրել է մերժել Հայաստանի դեմ միջանկյալ միջոցներ կիրառելու Ադրբեջանի պահանջը։ Ավելի վաղ ադրբեջանական կողմը ՄԱԿ-ի դատարանին խնդրել էր Հայաստանին պարտավորեցնել քայլեր ձեռնարկել, որպեսզի Ադրբեջանը կարողանա արագ ականազերծել տարածքները։ Ինչպես գիտեք, Աղդամի, Ֆիզուլիի, Զանգելանի ականապատ տարածքների քարտեզները Հայաստանն արդեն փոխանցել է Ադրբեջանին 15-ական գերու դիմաց։